արտակարգիր իրավիճակների զորքը իսկապես այն ներուժը եւ հնարավորությունը ունի Աստված չան իհարկե եղած դեպքում ձեզ միանալու սահմանում։ Այն ամենօրյա համագործակցության մեջ են գտնվում ոչ միայն արտակարգիր իրավիճակների նախարարության, այլ Հայաստան Հանրապետության բոլոր ուժային կառույցների հետ եւ բոլոր ուժային կառույցների կայացման հիմքում ընկած է մասնակցությունը մեր պաշտպանությանը եւ նրանց գործունեության շնորհիվ որ այսօր գործունեն են նաեւ երբանակը եւ զինված ուժերը։ Կարծում եմ, որ ցանկացած նաեւ հայ տղամարդ պետք է պատրաստ լինի ծառայել հայրենիքին այս պարագայում եւ նաեւ ուսումնասիրելով այսօրվա այս միջոցառումը, ուսումնասիրելով ուսումնական բաժնի նաեւ ազնագազմի պատրաստությունը, մենք կարող ենք ասել անկասկած պատրաստ ենք։ Այսօր նրանց հետ միասին մենք միջոցառումներ ենք իրականացնում սահմանամերձ բնակավայրերի խաղ պաշտպանության կենտրոններ ավելի բարձր մակարդակի բարձրացնելու։ Մենք ուժային կառույցներն ենք, մենք ավելի